Եթերում լուրերի Կիրակնօրյա թողարկումն է, ես Արա Աբրահամյանն եմ, բարի երեկո։ Միասին փորձելու ենք ամփոփել անցող շաբաթվա կարևոր իրադարձությունները ու ուշագրավ զարգացումները։ Երևանում մեկնարկել է միջխորհրդանական միության երիտասարդ խորհրդանականների 10-րդ գլոբալ համաժողովը։ Բացմանը ելույթով են հանդես եկել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, միջխորհրդանական միության նախագահն ու գլխավոր քարտուղարը։ Գործադիրի ղեկավարը անդրադարձել է համաժողովի օրակարգում ընդգրկված ոլորտներին, առանձնատուկ ընդգծել կրթության դերակատարությունը։ Փաշինյանը հույս է հայտնել, որ ներկաները այս համաժողովից կվերադառնան նոր էներգիայով լիցքավորված, նպաստելու իրենց երկրների կայունության ու զարգացմանը։ 60 երկրի խորհրդարանների 150 երիտասարդ պատգամավորներ, ասոցացված անդամներ, փորձագետներ, ակադեմիական շրջանակի եւ միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ Հայաստանի մայրաքաղաքում մասնակցում են միջխորհրդարանական միության երիտասարդ խորհրդարանականների 10-րդ գլոբալ համաժողովին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը բացման ելույթում կարևորել է երիտասարդների քաղաքականություն մուտքն ապահովելը եւ շեշտել, եթե որևէ մեկը մուտք է գործել խորհրդարան, ուրեմն առնվազն բարի փոխաբերական իմաստով նա դադարել է լինել երիտասարդ։ Իմ ընկալմամբ պատգամավորը պատգամավոր է եւ երիտասարդ թե միջին տարիքի թե տարեց նա ունի 1 մանդատ եւ նույնքան լիազորություն ինչպես տարեցները, քանի որ խոսում ենք քաղաքականության մեջ երիտասարդների ներգրավվածության մասին, ես հիշում եմ ժամանակին իմ մի շատ հարգելի բարեկամի խորհուրդ, եւ երբ ես սկսել էի զբաղվել լրագրությամբ, հետագայում նաեւ քաղաքականությամբ, այնց խորհուրդ էր տալիս, ասում էր, երբեք թույլ չտաս, որ քեզ անվանեն երիտասարդ լրագրող, որովհետեւ երբ որ հանրությունը ֆիքսի, որ դու երիտասարդ լրագրող ես, 60 տարեկան էլ լինես, բոլորը քեզ հիշելու են որպես երիտասարդ լրագրող։ Գործադիրի ղեկավարն անդրադարձել է համաժողովի օրակարգում ընդգրկված ոլորտներին, առանձնահատուկ ընդգծել կրթության դերի կարևորությունը։ Չկա որևէ պրոբլեմ, որի լուծումը չի անցնում կրթության միջոցով։ Այդպիսի պրոբլեմ գոյություն չունի։ Եվ ընդհակառակ, չկա մի պրոբլեմ, որի ծագումը կապված չէ կրթության կամ ավելի ճիշտ կրթության պակասի կամ կրթության բացակայության կամ կրթության ցածր որակի հետ։ Մենք քննարկում ենք աղքատությունը, որը գլոբալ պրոբլեմ է, այդ թվում պրոբլեմ է Հայաստանի Հանրապետությունում, եւ մեզ նաեւ դրա համար շատ քննադատում են երբեմն, բայց իմ համոզմունքն այն է, որ աղքատության առանցքային պատճառներից մեկը թաքնված է կրթության մեջ, որովհետև կրթության են համակարգերը, որ գոյություն ունեն օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով աշակերտներին, երեխաներին, հետագայում նաեւ ուսանողներին բավարար հմտություններով չեն օշտում կյանքում մրցունակ լինելու համար։ Փաշինյանը ներկայացրել է, թե կառավարությունը ինչ ծրագրեր է իրականացնում Հայաստանում կրթության մակարդակը բարձրացնելու համար։ Իրականացնում ենք 3 անկյունաքարային ծրագիր, որոնցից մեկը Հայաստանում 300 դպրոց կառուցել, վերակառուցել, հիմնանորոգելու ծրագիրն է, եւ երկրորդը 500 մանկապարտեզ կառուցել, հիմնանորոգելու կամ վերակառուցելու ծրագիրը, եւ երրորդը ակադեմիական քաղաքը, որը վերաբերվում է բարձրագույն կրթությանը, գիտությանը եւ հետազոտություններին։ Վարչապետը հույս է հայտնել, որ ներկաներն այս համաժողովից կվերադառնան նոր էներգիայով լիցքավորված, նպաստելու իրենց երկրների կայունությանը եւ զարգացմանը։ Փաշինյանի խոսքով այս հարթակի միջոցով վերահաստատվում է գլոբալ կայունությունը, խաղաղությունը եւ զարգացումը բոլորի օրակարգի մաս է։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն էլ ելույթում ընդգծել է, որ այսօրը Հայաստանի խորհրդարանի համար պատմական է, քանի որ առաջին անգամ է մեր երկիրը հյուրընկալում երիտասարդ պատգամավորների 10-րդ գլոբալ համաժողովը։ Երևանում համաժողովի անցկացման գաղափարը ծագեց 3 տարի առաջ միջխորհրդարանական միության գլխավոր քարտուղար պարոն Մարտին Չունգոնգի հետ տեղի ունեցած հանդիպման ժամանակ։ Մի քանի տարի առաջ պարոն Մարտին Չունգոնգը սկիզբ դրեց «I say yes to youth in parliaments», ես ասում եմ «այո» խորհրդարաններում երիտասարդների նախաձեռնությանը, որին միացել են անդամ երկրների խորհրդարանների նախագահներ ու պատգամավորներ, այդ թվում նաև ես։ Հպարտությամբ եմ նշում այն հանգամանքը, որ 2018 թվականի Թավշյա ոչ բռնի ժողովրդական հեղափոխությունից հետո այսօր Հայաստանի ազգային ժողովում մեծամասնություն են կազմում երիտասարդ պատգամավորները։
Սիմոնյանը կարևորել է, որ ըստ միջխորհրդարանական միության անցկացրած ուսումնասիրության արդյունքների, Հայաստանի ազգային ժողովը երիտասարդ պատգամավորներով զբաղեցնում է առաջին տեղը։ Միջխորհրդարանական միության գլխավոր քարտուղար Մարտին Չունգոնգն էլ ընդգծել է, որ կարողացան իրականություն դարձնել իրենց երազանքը, այս համաժողովը բերելով Հայաստանի մայրաքաղաք։ Այսօրվա դրությամբ Հայաստանն ամենաերիտասարդ խորհրդարան ունեցող երկիրն է և ցանկացել է հյուրընկալել երիտասարդ խորհրդարանականների համաժողովներից մեկը։ Այսօր մենք այստեղ ենք մեր երազանքի իրականացումը տեսնելու մի երկրում, որն առանձնանում է երիտասարդների զորացմամբ, նաև կառավարական ինստիտուտներում նրանց մասնակցությամբ։ Ես ինձ չեմ կարող համարել երիտասարդ խորհրդարանական, բայց իմ սրտում երիտասարդ եմ։ Աջակցում եմ խորհրդարանում երիտասարդների ներկայացվածությանը։ Միջխորհրդարանական միության նորանշանակ նախագահ Տուլիա Էքսոնն էլ նշել է, որ Երևանում միաձուլվում են հնագույն պատմությունը և ժամանակակից ձգտումները։ Նա ևս կարևորել է, որ Հայաստանն ամենաերիտասարդ խորհրդարանն ունեցող երկիրն է։ Էքսոնը շնորհակալություն է հայտնել մեր երկրի հանձնարարության և հյուրընկալության համար, հանուն երիտասարդ խորհրդարանականների միջև գործակցության և երկխոսության։ Տարիների ընթացքում միջխորհրդարանական միության երիտասարդ խորհրդարանականների համաժողովը դարձել է լավ հարթակ, որպեսզի երիտասարդ պատգամավորները կարողանան բարձրաձայնել հետևյալը. Չի կարող լինել ժողովրդավարություն առանց ներառականության, չի կարող լինել ներառականություն առանց երիտասարդ տղամարդկանց ու կանանց մասնակցության։ Մեր ամբողջ ուշադրությունը, իմաստությունը և ձգտումը պետք է ուղված լինեն նրան, որպեսզի հաղթահարենք մարտահրավերները, հակամարտությունները, ապահովենք կրթություն, հավասարություն և զբաղվածություն։ 10-րդ գլոբալ համաժողովի օրակարգում են երիտասարդների կրթության և զբաղվածության հարցերը։ Երիտասարդ խորհրդարանականները մինչև սեպտեմբերի 14-ը կքննարկեն խուսափելով կորսված սերունդներ ունենալուց, պահպանելով կրթությունն ու զբաղվածությունը բոլոր հանգամանքներում թեման։ Միջոցառման փակման արարողությանը ելույթ կունենա Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Այն փաստը, որ 10-րդ գլոբալ համաժողովն անցկացվում է Երևանում, արդեն մեծ հնարավորություններ է բացում Հայաստանի համար որպես հաջողակ ժողովրդավարական երկիր։ Լրագրողների զրույցում նշել է միջխորհրդանական միության գլխավոր քարտուղարը և հավելել, որ օրենսդիր մարմնում ունենալով մեծ թվով բավականին երիտասարդ պատգամավորներ, Հայաստանը այս առումով դրական օրինակ է։ Տարբեր երկրների պատվիրակությունների ներկայացուցիչներ ևս իրենց կարծիքն են հայտնել Երևանում ընթացող այս համաժողովի վերաբերյալ։ Հայաստանի ազգային ժողովը ունի մեծ թվով բավականին երիտասարդ պատգամավորներ, ինչը դրական օրինակ է բազում այլ երկրների համար, կարծում է միջխորհրդարանական միության գլխավոր քարտուղարը։ Նրա խոսքով այն փաստը, որ միջխորհրդարանական միության երիտասարդ խորհրդարանականների 10-րդ գլոբալ համաժողովը այս տարի անցկացվում է Երևանում, մեծ հնարավորություն է մեր երկրի համար որպես հաջողակ ժողովրդավար պետություն։ Երիտասարդները պատրաստ են լինել որոշում ներկայացնողների և քաղաքականություն մշակողների կողքին։ Երիտասարդները ցանկանում են ներգրաված լինել խորհրդարանում, կառավարությունում և պետական այլ մարմիններում։ Եվ այս առումով Հայաստանը շատ լավ օրինակ է, որովհետև Հայաստանի օրենսդիր մարմնում երիտասարդների համամասնությունը բավականին մեծ է։ Հետևաբար նրանց մասնակցությամբ կայացված որոշումները կարտացոլ են նաև այս երկրի երիտասարդների կարծիքները։ Կարծում եմ, որ սա շատ կարևոր է նաև ՄԱԿ-ի կայուն զարգացման նպատակներին հասնելու տեսանկյունից։ Մարտին Չունգոնգը համոզված է նաև, որ նման համաժողովները լավ առիթ և միասնական հարթակ են երիտասարդների կյանքի որակի բարելավմանը միտված որոշումներ կայացնելու, նրանց կրթությանն ու զբաղվածությանը վերաբերող խնդիրների վերհանման, դրանց ուղղությամբ լուծումներ գտնելու և փորձի փոխանակման տեսանկյունից։ Երիտասարդների շրջանում առկա հանրային խնդիրները, ինչպես է կարողացել լուծել, օրինակ, աշխարհի ամենահարուստ և զարգացած երկրներից մեկը համարվող Արաբական Միացյալ Էմիրությունները։ Այո, Արաբական Միացյալ Էմիրությունները զարգացվածության այդ աստիճանին է հասել շնորհիվ նաև երիտասարդ սեգմենտի ակտիվ ներգրավածության, պետական կառավարման համակարգում նաև մասնավոր սեկտորում։ Մեր երկրում մեծ առավելություն են տալիս երիտասարդներին և ես կարծում եմ, որ երկրի առաջընթացի համար դա շատ կարևոր է։ Սա ապահովում է նաև որոշումների կայացման գործընթացի ներառականությունը։ Օրինակ, հեղափոխությունից հետո մեր իշխանությունը հիմնականում մեղադրել են ավելի երիտասարդ լինելու մեջ, բայց ես սա առավելություն եմ որակում, ոչ թե մեղադրանք եմ ընդունում, երիտասարդ լինելը մեծ առավելություն է, և ինչ պետք է անել։ Մենք արել ենք, հեղափոխությունից հետո շատ ներգրավվածություն է թե պարլամենտում, թե կառավարությունում ավելի երիտասարդ մարդկանց, իսկ ընդհանրապես պետք է քաջալ։ Ես ինչու ասեցի, որ օրինակ ես
հնարավորություն եմ ունեցել շուրջ 20 կազմակերպությունից կամ անհատների հրավիրել նաև, որ նրանք կապեր հաստատեն, ավելի ակտիվանան, իրենց նաև կարողությունները զարգացնեն, որովհետև մենք այստեղ աշխարհի տարբեր ստացված փորձեր ենք լսում, եւ որը կարող ենք նաև կիրառել, կապեր հաստատել եւ այլն։ Հիշեցնեմ, Երևանում սեպտեմբերի 12-ին մեկնարկել է միջխորհրդարանական միության երիտասարդ խորհրդարանականների 10-րդ գլոբալ համաժողովը, որի շրջանակում մոտ 60 երկրից 45 տարեկանից ցածր ավելի քան 150 երիտասարդ խորհրդարանական ժամանել է Հայաստան։ Սա ամենամյա համաժողով է, որն ապահովում է տարբեր երկրների մեծ թվով պատվիրակությունների մասնակցություն։ Այս տարի այն կազմակերպվել է միջխորհրդարանական միության և Հայաստանի խորհրդարանի համատեղ ջանքերով։ Պատվիրակությունների ներկայացուցիչները հայկական կողմի հյուրընկալությունը գնահատեցին բարձր։ Արարատ Միրզյանի մասնակցությամբ էլ կայացել է Երևանյան երկխոսություն միջազգային համաժողովի ոչ պաշտոնական մեկնարկը։ Միջոցառմանը ներկա են եղել Լյուքսեմբուրգի արտաքին գործերի նախարարը եւ բարձրաստիճան պաշտոնյաներ, դիվանագիտության, քաղաքականության, ձեռնարկատիրության, ակադեմիական եւ մասնավոր ոլորտների ղեկավարներ եւ փորձագետներ ավելի քան 60 երկրներից եւ կազմակերպություններից։ Իսկ համաժողովի պաշտոնական հատվածում բացման խոսքով են հանդես եկել Հայաստանի վարչապետն ու արտաքին գործերի նախարարը։ Նրանք կրկին անդրադարձել են հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը եւ այդ համատեքստում խաղաղության պայմանագրի կնքման հնարավորությանը։ Փաշինյանը հայտարարել է, որ Հայաստանը պատրաստ է Ադրբեջանի հետ օր առաջ ստորագրել խաղաղության պայմանագիրը այս պահին համաձայնեցված զրույցներով։ Միրզոյանն էլ անդրադարձել է աշխարհակահաղական ներկայիս իրավիճակին, նշելով, որ երկար տարիներ գոյություն ունեցած աշխարհակարգը փաստացի քայքայվում է։ Հայաստանը պատրաստ է առաջիկա հնարավոր ժամկետում Ադրբեջանի հետ ստորագրել խաղաղության պայմանագիրը այս պահին համաձայնեցված դրույթներով, հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանն առաջին անգամ անցկացվող Երևանյան երկխոսություն խորագրով համաժողովին։ Գործադիրի ղեկավարը կրկին վերահաստատել է, որ Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնեցրել են խաղաղության պայմանագրի նախագծի նախաբանն ու 18 հոդվածներից 13-ը, եւս 3 հոդվածներ էլ, որոնք հիմնականում բաղկացած են երկու նախադասությունից, նակի համաձայնեցված են։ Այս պահին համաձայնեցված մասում նախատեսվում է ակնհայտորեն դրույթ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու վերաբերյալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, եւ հետեւաբար մենք կարող ենք գնալ նման լուծումների, եւ մենք այդ առաջարկը արել ենք հրապարակային և պաշտոնապես։ Հայաստանի ղեկավարը ներկաներին նաև հիշեցրել է, որ սահմանազատման հանձնաժողովները ստորագրել են համատեղ գործունեության մասին կանոնակարգը։ Արձանագրված է Ալմաթայի հռչակագիրը որպես սահմանազատման գործընթացի բազային սկզբունք, և արձանագրված է, որ կողմերը սահմանազատման գործընթացում առաջնորդվելու են հենց Ալմաթայի հռչակագրով։ Այնուհետև վարչապետը ներկայացրել է Հայաստանի կառավարության հեղինակած խաղաղության խաչմերուկ նախագիծը։ Նրա խոսքով այն նախատեսում է ոչ միայն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տարածաշրջանային կոմունիկացիաները, այսինքն երկաթուղի, ավտոճանապարհ, հնարավոր մալուխներ, գազամուղներ, էլեկտրագծեր, այլ հաղորդակցության ուղիներ բացել, այլև ենթադրում է, որ նման զարգացում պետք է տեղի ունենա նաեւ Հայաստանի եւ Թուրքիայի միջև։ Իհարկե, խաղաղության խաչմերուկը մեզ համար կարևոր է նաեւ այն պատճառով, որովհետև մենք այս նախագծի դեպքում հնարավորություն ենք ստանում, իրացման դեպքում հնարավորություն ենք ստանում նաև երկաթուղային կապ ունենալ Իրանի Իսլամական Հանրապետության հետ, ում հետ հարաբերությունները հասկանալիորեն և ակնհայտորեն շատ կարևոր են մեզ համար։ Մենք հնարավորություն ենք ունենում երկաթուղային կապ ունենալ նաև Թուրքիայի հետ, Եվրոպայի հետ, Ռուսաստանի հետ։ Իհարկե, նաև Ադրբեջանը հնարավորություն է ունենում Հայաստանի տարածքով երկաթուղային կապ ունենալ Թուրքիայի հետ, Իրանի Իսլամական Հանրապետության հետ, և իհարկե այստեղ կարևոր է նաև Նախիջևանի և Ադրբեջանի հիմնական մասի միջև ավտոմոբիլային և երկաթուղային կապի հաստատումը Հայաստանի Հանրապետության տարածքով։ Փաշինյանը նաև նշել է, թե ինչն է խանգարում, որպեսզի խաղաղության խաչմերուկն իրագործվի։ Նրա խոսքով շատ է քննարկվում, թե ինչքանով է խաղաղության խաչմերուկ նախագիծը համապատասխանում կամ տեղավորվում
այդ թվում 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության տրամաբանության մեջ։ Վերջին շրջանում փորձ է արվում ներկայացնել, թե այդ Եռակողմ հայտարարությունը ենթադրում է, որ այս կոմունիկացիաների անվտանգությունը Հայաստանի տարածքում պետք է ապահովվի երրորդ երկիր։ Ես պիտի միանգամից ասեմ, որ նման ընկալումը որևէ կապ չունի իրականության հետ, և դա ավելի հիմնավոր դարձնելու համար հիմա ես ձեզ կմեջբերեմ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 9-րդ կետից։ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների և Նախիջևանի Ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը, քաղաքացիների տրանսպորտային միջոցների և բեռների երկու ուղություններով անխոչնդոտ տեղաշարժը կազմակերպելու նպատակով։ Ինչպես տեսնում եք, նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը անվտանգության գործառույթը և անվտանգության երաշխավորի դերը տարածաշրջանային կոմունիկացիաների բացման Հայաստանի Հանրապետության տարածքով վերապահել է Հայաստանի Հանրապետությանը։ Վարչապետը ելույթի ավարտին ևս մեկ անգամ արձանագրել է. «Իսկապես կարևոր պահ է մեր տարածաշրջանի համար. Տևական խաղաղությունը Հարավային Կովկասում ոչ միայն հնարավոր է, այլև իրատեսական»։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ևս հանդես է եկել ելույթով և խոսել ներկայիս աշխարհաքաղաքական իրավիճակի մասին։ Հիմնական շեշտադրումը կատարել է աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների վրա, խորացող ճգնաժամեր, պատերազմներ։ Նրա խոսքով երկար տարիներ գոյություն ունեցած աշխարհակարգը և քիչ թե շատ ընդունելու ու կենսունակ խաղի կանոնները փաստացի քայքայվում են։ Ինչպես ասել հայկական ցակմամբ աշխարհահռչակ ամերիկյան գրող Վիլյամ Սարոյանը, «Իմ սիրտը լեռներում է» դրամայում, ինչ որ տեղ, ինչ որ բան սխալ է։ Թվում է պարզ, բայց խոստովանենք շատ դիպուկ այս արտահայտությունը, ամբողջությամբ նկարագրում է թե այստեղ մեր շուրջը, թե տարբեր այլ տարածաշրջաններում ձևավորված իրավիճակ։ Միրզոյանը շեշտել է, աշխարհակաղաքական այսպիսի բարդ ժամանակաշրջանում փոքր պետությունները ձգտում են հնարավորինս անվտանգ նավարկել ալեկոծվող օվկիանոսում, իրենց առաջ ունենալով սեփական պետականությունը, ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը պաշտպանելու և պահպանելու հրամայականը։ Արդյոք երկխոսությունը կերաշխավորի հաջողությունը։ Փաստ չէ, բայց փաստ է, որ երկխոսության բացակայությունը էլ ավելի կխորացնի առկա ճգնաժամը։ Սա է Հայաստանի մոտեցումն ու հավատամքը՝ շարունակել երկխոսել անգամ ամենաբարդ իրավիճակներում, փորձելով հասնել համակեցության ընդհանուր կանոնների, դրանց հարգման, առնվազն միմյանց հանդուրժելուն, իսկ հնարավորության դեպքում նաև փոխշահավետ կերպով համագործակցելուն։ Հենց այս մոտեցումն ենք որդեգրել, ձգտելով տևական խաղաղության մեր տարածաշրջանում։ Միրզոյանը ելույթի ավարտին մեջբերել է Մարտին Լյութերի արտահայտած միտքը. «Խաղաղությունը սոսկ հրաձգության բացակայությունը չէ»։ Արտգործնախարարը շեշտել է, «Խաղաղության համար պետք են կայուն, արդար ու արժանապատիվ լուծումներ, ինչն էլ պահանջում է ամուր քաղաքական կամք և հանձնարություն»։ Հայաստանի Հանրապետությունը, չնայած բոլոր մարտահրավերներին ու դժվարություններին, ցուցաբերել է և ցուցաբերում է այդ կամքն ու հանձնարությունը»։ Ընդգծել է Արարատ Միրզոյանը։ Ադրբեջանին փոխանցված խաղաղության համաձայնագրի տեքստը ամբողջովին համաձայնեցված է, այս մասին Լյուքսեմբուրգի գործընկերոջ հետ համատեղ ասելույսում ասել է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Նրա խոսքով 10-րդ խմբագրումը պարունակում է ավելի վաղ ամբողջությամբ համաձայնեցված հոդվածներ կամ հոդվածների մասեր։ Նա անդրադարձել է նաև ԵՄ-ի հետ վիզաների ազատականացման երկխոսության մեկնարկին։ Բաքվին է փոխանցվել խաղաղության պայմանագրի 10-րդ խմբագրությունը, այս անգամ այն ամբողջությամբ համաձայնեցված է, և Հայաստանը սպասում է ադրբեջանական կողմի արձագանքին։ Այս մասին Լյուքսեմբուրգի փոխվարչապետ, արտաքին գործերի և արտաքին առևտրի նախարար Քսավիե Բետելի հետ ունեցած համատեղ ասուլիսի ժամանակ հայտնել է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Նա վստահեցրել է, որ հայկական կողմն անում է ամեն հնարավորը խաղաղության պայմանագիր նոր առաջ ստորագրելու համար։ Տեքստի շուրջ այլևս անհամաձայնություն չունենք, այլ բան գիտեք, որ երբեմն ադրբեջանական կողմը այլ նախապայմանները կամ այլ խնդիրները փորձում նաև ներառել ընդհանուր բանակցային գործընթաց, մեր մոտեցումը այն է, որ մենք օր առաջ, րոպե առաջ կարող ենք հարթեն համաձայնեցված տեքստը
ստորագրել եւ հետո իհարկե մի տեքստով, մի պայմանագրով բոլոր հարցերը հնարավոր չի լինի կարգավորել եւ մնացյալը արդեն կմնա հետագա բանակցություններին։ Խաղաղության պայմանագրի 16 հոդվածներից 13-ն ամբողջապես համաձայնեցված է, 3-ը մասնակի, նախաբանն էլ առանձին է, հավելել է նախարարը վստահեցնելով, որ այլ մանրամասներ չեն հաղորդվում միայն բանակցային էթիկետը չխախտելու համար եւ մեր հանրությանը տհաճանակ ընկալներ չեն սպասվում։ Միրզոյանը նաեւ անդրադարձել է հաղորդակցուղիների ապաշրջափակմանը, հերքելով այն տեղեկատվությունը, թե Սյունիքով Ադրբեջանը Նախիջևանին կապող ճանապարհային կապի վերահսկողությունը կարող է իրականացնել երրորդ կողմը։ Ես չեմ դադարում անընդհատ զարմանալ, ինչպես է եղելությունը, իրողությունը հոդվածից հոդված, կարծիքից կարծիք, մի բառ փոխվում, հետո այդ փոխվածի վրա ուրիշ բառ ավելացնում, հետո ուրիշ բառ եւ լայնորեն սկսում աշրջանառվել մի բան, որ իրականում գոյություն չունի եւ դա որոշ անկախ ճակերտավոր, անկախ փորձագետների կամ, չգիտեմ, քաղաքական գործիչների կամ վերլուծաբանների կողմից մատուցվում որպես իրականություն։ Որևէ բան, որը ենթադրում է միջանցքի ստեղծում եւ դրա վերահսկողության հանձնում որևէ այլ կողմի չի քննարկվում։ Ինչ վերաբերում է ճանապարհային վերահսկողությունը մասնավոր պահնորդական ընկերությանը վստահելուն, ապա նախարարը նշել է. Որպեսզի մարդկանց մոտ անվտանգության զգացողությունը մի աստիճանով էլ ավելանա, մենք կարող ենք ներգրավել, եւ սա քննարկվելիք տարբերակներից մեկն է միայն, մենք կարող ենք ներգրավել երկու երկրներում էլ, օրինակ, արտոնագրված մի մասնավոր պահնորդական ընկերություն, որը գնացքի վրա, գնացքի մեջ կամ, կարող է ուղեկցել բերները կամ ուղևորներին։ Միրզոյանը նաև ներկայացրել է մանրամասներ Լյուքսեմբուրգի նախարարի հետ ունեցած առանձնազրույցից, նշելով, օրակարգի կարևոր կետը Հայաստան-Եվրամիություն հարաբերություններն էին, տրվում է Եվրամիության հետ վիզաների ազատականացման երկխոսության պաշտոնական մեկնարկը, հավելել է նախարարը։ Մենք ունենք խաղաղության աջակցության գործիքի ներքո Եվրոպական միության աջակցության մասին որոշումը, մենք մեր սահմանին ունենք Եվրոպական միության դիտորդական առաքելությունը եւ պետք է եւս մեկ անգամ փաստենք, որ իր տեղակայման վայրից այս գործիքը, այս առաքելությունը բավական արդյունավետ է եղել, իրավիճակը մոնիթոր անելու, դիտմշտար դիտարկելու եւ նաեւ ըստ էության կա որոշակի կայունություն ապահովելու գործում։ Իր հերթին Քսավիե Բետելը նշել է, որ հայ գործընկերոջ հետ ունեցած բանակցությունները ցույց են տալիս, որ կողմերի միջև գործակցային հարաբերություններն ընդլայնելու մեծ հնարավորություն կա։ Լյուքսեմբուրգն էլ պատմության ընթացքում ունեցել է բարդ հարևաններ, ի դեմս Գերմանիայի, բայց մենք հասել ենք նրան, որ այսօր ապրում ենք խաղաղությամբ եւ համերաշխությամբ, եւ ես երազում եմ տեսնել խաղաղության եւ անվտանգության մեջ ապրող Հայաստան։ Մենք նկատում ենք, որ Հայաստանի իշխանությունը անում է ամեն հնարավոր Նուան հնարինը այդ օրակարգը առաջ մղելու համար։ Լյուքսեմբուրգի արտաքին գործերի նախարարն այցելել է նաև Ցիցեռնակաբերդ, որտեղ ծաղիկներ է խոնարել ի հիշատակ հայոց ցեղասպանության զոհերի, Բետելը նաև ծառետ ընկել հիշողության պուրակում։ Բուդապեշտը պատրաստ է հարթակ դրամատրել Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր ստորագրելու համար։ Այս մասին Facebook-ի էջում գրել է Հունգարիայի արտաքին գործերի եւ առևտրի նախարար Պետեր Սիարտոն։ Նա ժամանել էր Երևան մասնակցելու Երևանյան երկխոսություն միջազգային համաժողովի պանելային քննարկումներից մեկին։ Սիարտոյի այս գրառմանը նախորդել էր արտգործնախարար Արարատ Մյուզյանի հետ հանդիպումը, որի ժամանակ զրուցակիցները քննարկել են տարածաշրջանային հարցեր։ Ադրբեջանը ձգտում է ուժով ոչնչացնել Հայաստանի ինքնիշխանությունից մի հատված Միացյալ Նահանգների Հելսինկի հանձնաժողովում կայացած աջակցություն Հայաստանի ժողովրդավարության եւ արևմտյան ապագային թեմայով լսումների ընթացքում կոնգրեսականները քննարկել են Հայաստանի խոցելիությունը Ադրբեջանի կողմից ռազմական հետագա էսկալացիայի պայմաններում։ Նրանք նաեւ նկատել են, Ադրբեջանը փորձում է ձգձգել եւ տապալել բանակցությունները Հայաստանին պարտադրելով նոր պահանջներ, օրինակ սահմանադրության փոփոխություն։ Ամերիկայի դեմոկրատ ու հանրապետական օրենսդիրները համակարծիք են. Հայաստանն անկարող է պատերազմից հետո առաջացած առկա մարտահրավերները միայնակ հաղթահարել։ Կոնգրեսի Հելսինկիի հանձնաժողովում ամերիկացի օրենսդիրները քննարկել են, արդյոք Հայաստանի ու Ադրբեջանի միջև ողբերգական անցյալի ֆոնին հնարավոր է խաղաղության հասնել եւ ինչ կարող է անել Միացյալ Նահանգները դրան աջակցելու համար։ Ամիսներ առաջ Հայաստան այցելած ԱՄՆ սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Բեն Քարդինի կարծիքով Ադրբեջանը Հայաստանի օկուպացված տարածքներից դուրս գալու նշան ցույց չի տալիս։ Ընդհակառակը, նոր պահանջներ է առաջ քաշում խաղաղության պայմանագրի ստորագրումը հետաձգելու համար։ Ավելին, Քարդինի կարծիքով, այդ փաստաթուղթը ակնհայտորեն անարդարացի դրույթներ է պարունակում Հայաստանի Հանրապետության համար։
որպեսզի ամբողջ տարածաշրջանն առաջ շարժվի, թե Թուրքիան, թե Ադրբեջանը պետք է բովանդակալից քայլեր ձեռնարկեն Հայաստանի հետ հաշտեցման ուղղությամբ։ Միացյալ Նահանգները շարունակում է աջակցել այս գործընթացին, բայց միայն մեր աջակցությունը բավարար չէ, անհրաժեշտ է, որ տարածաշրջանի բոլոր երկրները համատեղ ջանքեր գործադրեն։ Կոնգրեսականները պնդում էին, որ Ադրբեջանին Միացյալ Նահանգները պետք է քաջալերի ընդառաջ գնալ հայկական կողմի զիջումներին, քանի որ միայն Հայաստանի ցանկությունը բավարար չէ խաղաղության գործընթացը գլուխ բերելու համար։ Այսպիսի բովանդակության ուղեր ծորեր առաջ Ադրբեջանի նախագահին անձամբ է փոխանցել Հանձնաժողովի Հանրապետական համանախագահ Ջո Վիլսոնը։ Նվազագույնը թիրախային պատժամիջոցներ պետք է սահմանվեն Ադրբեջանի պաշտոնյաների և զինվորականների նկատմամբ, որոնք ներգրաված են եղել պատերազմական հանցագործությունների Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի հայերի դեմ ագրեսիայի մեջ։ Պատասխանատվության չկանչելը միայն ամրապնդում է Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությունը։ Սակայն Բեն Քարդինը նկատում է, որ Թուրքիան մտադիր չէ բացել սահմանը, քանի դեռ Հայաստանը չի կարգավորել հարաբերությունները Ադրբեջանի հետ։ Ռուսաստանն էլ իր հերթին շահագրգռված չէ, որ հայ-ադրբեջանական հարաբերությունները կարգավորվեն, և կուլիսներից խոչընդոտում է, որ կողմերը համաձայնության գան։ Իսկ ինչ անել այս փակուղուց դուրս գալու համար, կոնգրեսականների բարձրացրած այս հարցինի պատասխան, հրավիրված հայաստանցի փորձագետ Տիգրան Գրիգորյանը մի քանի խորհուրդ է տվել. ամրապնդել Հայաստանի ռազմական, տնտեսական ու ժողովրդավարական կարողությունները և սահմանափակումներ մտցնել Ադրբեջանի դեմ։ Փաստաթուղթն արդար չէ, քանի որ չի անդրադառնում հայկական կողմի համար առանցքային տարբեր հարցերի։ Նրանք չեն խոսում անգամ Լեռնային Ղարաբաղի և այնտեղից տեղահանված մարդկանց մասին, չեն խոսում անգամ սահմանի խնդիրներից, այն տարածքներից, որ այժմ գտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ։ Այդքանով հանդերձ, որքան ես եմ հասկանում, Հայաստանն ուզում է առաջ շարժվել, քանի որ դա սահմանները բացելու և երկիրը տնտեսական զարգացման ճիշտ ուղու վրա դնելու միակ տարբերակ է, այնինչ Ադրբեջանը պնդում է Հայաստանի սահմանադրությունը փոխելու պահանջը, ինչը ծիծաղելի է և ոչ անհրաժեշտ։ Մեր համոզմամբ դրա նպատակն է հետաձգել կամ չեղարկել խաղաղության պայմանագիրը։ Վաշինգտոնը պետք է քաղաքական, տնտեսական ու դիվանագիտական աջակցություն ցույց տա Հայաստանին։ Կոնգրեսականներն այսպիսի եզրակացության եկան ավելի քան մեկ ժամ քննարկումից հետո։ Լսումներին հաջորդեց Միացյալ Նահանգների կառավարության հայտարարությունը Հայաստանին տրամադրվող ֆինանսական աջակցությունը կրկնապատկելու վերաբերյալ։ 120-ի փոխարեն 250 միլիոն դոլար կփոխանցվի Հայաստանին ժողովրդավարության և տնտեսության զարգացումը խթանելու համար։ Շարունակում ենք թողարկումը։ Ազգային ժողովը սկսել է 8-րդ նստաշրջանի աշխատանքները։ Նիստի առաջին մեկ ժամը կրկին անցել է ընդդիմություն իշխանություն փոխադարձ մեղադրանքներով։ Ամեն ինչ սկսվել է այն բանից հետո, երբ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Նազարյանի հեղինակած Հայաստանի պաշտպանության համար զոհված զինծառայողների ընտանիքի անդամների երաշխիքների մասին օրենքի նախագիծը չի ներառվել օրակարգում։ Ալեն Սիմոնյանն էլ պատասխանել է իշխանության հասցեին ուղված մեղադրանքներին։ Ազգային ժողովը սկսել է 8-րդ նստաշրջանի աշխատանքները։ Խորհրդարանի նախագահ Ալեն Սիմոնյանը միջև օրակարգին անցնելը հայտարարել է, որ Ռուսաստանում Հայաստանի դեսպան նշանակված քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գուրգեն Արսենյանի մանդատը տրվել է Արմենուհի Ղազարյանին, որը երթմամբ ստանձնել է պատգամավորական լիազորությունները։ Այնուհետև ելույթով է հանդես եկել Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Նազարյանը, որը ներկայացրել է պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի կողմից ընդունված Հայաստանի պաշտպանության համար զոհված զինծառայողների ընտանիքի անդամների երաշխիքների մասին օրենքի նախագիծը, որը դրվել է առանձին քվեարկության։ Մինչև քվեարկությունը ընդդիմադիր պատգամավորը ներկայացրել է, թե ինչպես է առաջացել տվյալ նախագիծը ներկայացնելու գաղափարը։ Այս նախագիծը ծնվել էր տեղական ինքնակառավարման մարմինների կողմից նահատակ հերոս տղերքի նկատմամբ ցուցաբերվող անհասկանալի կոպիտ ու կոշտ վարքագծից։ Այս նախագիծը ծնվել էր բազմաթիվ այլ խնդիրներից։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն էլ հիշեցրել է, որ նախագիծը բացասական եզրակացություն է ստացել, այնուհետև ներկայացրել է կառավարության դիրքորոշումը։ Բազմաթիվ ենթարոզդրական ակտերի, տարբեր օրենքների, ստարների ընթացքում միջոցով ձեր բարձրացրած և ամբողջացնելու ցանկություն ունեցող օրինագիծը ունեց ստացել է իր լուծումները, և այդ լուծումներով հանդերձ ինքը այսօր
լուծելա բազմաթիվ խնդիրներ, իսկ ապագայում եթե հատվածային ինչ-որ խնդիրներ կան, դրանք պետք է մասնավոր այդպես կառավարության աշխատելով կյանքը կստիպի, որպեսզի մենք գնանք այդ լուծումների։ 31 կողմ, 57 դեմ եւ 2 ձեռնպահ ձայներով խորհրդարանը տվյալ նախագիծը չի ընդգրկել նիստերի օրակարգում։ Քվեարկությունից հետո քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վիլեն Գաբրիելյանը նշել է, որ գաղափարը լավն է, բայց նախագիծը թերություններ ունի։ Այս նախագծին հենց հիմա կողմ քվեարկենք, վախը մտներ ուժի մեջ, մեխանիզմի տեսանկյունից ինքը չէր աշխատելու, որտեղ ինքնայնուամենայնիվ ունի թերություններ։ Այստեղ խնդիրը կարծում եմ հետեւյալի մեջ է, որ Պաշտպանության նախարարության գործընկերները եւ դուք այնուամենայնիվ այս գաղափարի շուրջ պետք է համագործակցեք, որտեղ իմ կարծիքով ի վերջո մենք նմանատիպ ովանդակությամբ նախագիծ ընդունելու ենք։ Հաջորդիվ Հայաստան խմբակցության պատգամավորները ելույթներում նշել են, թե իբր իշխող քաղաքական ուժը դեմ է քվեարկել նախագծին, քանի որ դրա հեղինակն ընդդիմադիր է։ Ընդդիմադիրների ավանդական դարձած դժգոհ ելույթներից հետո Ալեն Սիմոնյանը ներկայացրել է օրակարգը եւ պատասխանել պատգամավորների հարցերին։ Դաշնակցական Արծվիկ Մինասյանը հետաքրքրվել է, թե արդյոք Սիմոնյանը չի պատրաստվում Հայաստանի եւ Արցախի միջխորհրդարանական հանձնաժողովների նիստ գումարել։ Ես անձամբ կարծում եմ, որ այդ ֆորմատը պետք է լուծարել, քանի որ երկրորդ կողմը այլևս իրավազոր չէ եւ չի ներկայացնում այն, ինչ ժամանակին ներկայացնում էր, եւ ես կարծում եմ, որ մենք պետք է շատ լրջորեն քննարկենք այդ ֆորմատը այլևս չեղարկելու, որովհետեւ Լեռնային Ղարաբաղի Արցախի պաշտոնյա այլևս գոյություն չունի եւ նման կարգավիճակ Հայաստանի Հանրապետություն որևիցե մեկ այլևս չունի, եւ ես չգիտեմ, թե ես ում հետ պետք է դա քննարկեմ, նկատի ունեմ հավանաբար հավանական նիստի պարագայում, եւ որպես իրավաբան նույնպես համարում եմ, որ այլևս այդ ֆորմատը գոյություն չունի։ Արթուր Խաչատրյանն էլ հայտարարել է, որ Արցախի սահմանադրությունում հանրապետության լուծարման մասին կետ չկա։ Հայաստան խմբակցության պատգամավորը պաշտպանել է Արցախի հանրապետությունը լուծարելու փաստաթուղթը ստորագրած Սամվել Շահրամանյանին, նշելով, թե իբր նա այդ քայլին գնացել է, որպեսզի Ադրբեջանի զինուժը ջարդ չիրականացնի Արցախում։ ԿՊ խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանն էլ հակադարձելով Խաչատրյանին շեշտել է. Ասում է, Արցախի լուծարման փաստաթուղթը վավեր չէ, այնինչ դրա ստորագրելու հիմքով Արցախի ժողովուրդը բռնի տեղահանվել է։ Ինչ եք համոզում, որ հանձն են Արցախը, ինչի գնացիք դաշնակ նախագահ, դաշնակներով նախագահ ընտրեցիք, ով լուծարեց։ Ես ձեր տրամաբանությունն էլ չեմ հասկանում, դուք ձեր տրամաբանությունը հասկանում եք։ Հետագա ելույթներում ընդդիմադիրները շարունակել են իշխանությանը մեղադրել իրենց բնորոշմամբ հակաարցախյան գործունեության համար։ Ալեն Սիմոնյանն էլ պատասխանելով մեղադրանքներին, ընդդիմադիրներին խորհուրդ է տվել ժամանակագրական առումով հետ նայել ու տեսնել, թե ով էր Հայաստանի ու Արցախի բանակը թալանում և դրա շնորհիվ դղյակներ կառուցում։ Խորհրդարանի ղեկավարը շեշտել է, Հայաստանի որևէ իշխանություն Արցախի համար այնքան շատ բան չի արել, լավի իմաստով, որքան գործող ղեկավարությունը։ Ես ձեզ մի բան ասեմ, էլի առաջին իսկնա, այդ հին սկավառակը չի վաճառվում։ Այդ սկավառակի մեջ այդ զարդնիր լաու տրեկով ոչ մի բան չստացվեց։ Դու էդ արեցիք եկեղեցականի հետ, այդ դուետն էլ ոնց որ լավ չի վաճառվում, չի անցնում։ Այդ հին սկավառակը փոխելու վախտն է։ Ես հասկանում եմ, որ փնտրտուկը ասելիքի չկա, դժվար է, բայց այդ հին սկավառակը էլ չի վաճառվում։ Մեկ ժամից ավելի փոխադարձ մեղադրանքներ ներկայացնելուց հետո խորհրդարանականներն անցել են օրակարգային հարցերին։ Արդարադատության նախարարի տեղակալ Կարեն Կարապետյանը ներկայացրել է օրեսդրական նախագիծ, որը միտված է Եվրաջաստի եւ Հայաստանի իրավասու մարմինների միջև գործակցությունը զարգացնելուն։ Կողմերի միջև ապրիլի 5-ին ստորագրվել էր համաձայնագիր, որով Հայաստանի իրավապահ համակարգը Եվրոպական միության քրեական արդարադատության ոլորտում գործակցության գործակալությունը, նույն ինքը Եվրաջաստը, միասնական կպայքարեն կազմակերպված հանցավորության, ահաբեկչության, փողերի լվացման, տրաֆիկինգի եւ այլ ծանր հանցագործությունների դեմ։ Համաձայնագրով նախատեսվում է ուղիղ կապերի հաստատում համապատասխան մարմինների միջև կոնտակտային անձանց նշանակման եւ գործողման միջոցով համագործակցության հարցերով դատախազը Եվրոջաստում եւ Եվրոջաստի համագործակցության հարցերով մագիստրը Երևանում։ Այս ընթացակարգերի արդյունքում զգալի կնպաստի ԵՄԱ անդամ եւ երրորդ պետությունների հետ անհրաժեշտ հաղորդակցման արագությունը եւ ցուցաբերված փոխադարձ աջակցության որակը եւ օպերատիվությունը։
Կադաստրի կոմիտեի ղեկավար Սուրեն Թովմասյանն էլ ներկայացրել է գնահատման գործունեության մասին օրենքում առաջարկվող փոփոխությունները, ընդգծելով, որ կսահմանվի գնահատման հանձնաժողովի անդամ լինելու և հանձնաժողովի կազմի մեջ ներգրավվելու ռոտացիոն համակարգ։ Նրա խոսքով, փոփոխությունը կնպաստի, որ երկու և ավելի տարի մասնագիտական ստաժ ունեցող գնահատողները կարողանան որպես անդամ մասնակցել հանձնաժողովի աշխատանքներին և տալ համապատասխան եզրակացություններ։ Այսպիսով, Կադաստրի կոմիտեում գործող գնահատման հանձնաժողովի անդամների համար օրենքով սահմանված 5 տարվա աշխատանքային ստաժ ունենալու պահանջը կփոխարինվի 2 տարվա մասնագիտական աշխատանքային ստաժի պահանջով։ Ազգային ժողովը քննարկել է նաև մի շարք այլ նախագծեր, որոնք կդրվեն քվեարկության սեպտեմբերի 10-ին։ Խաղաղության պայմանագրից մինչև իշխանության գալուց առաջ տված խոստումների մասին պարզաբանում Փաշինյանը ազգային ժողովում պատասխանել է պատգամավորների հարցերին։ Վարչապետն անդրադարձել է Բաքվից հնչող այն պնդմանը, թե իբր Երևանը խաղաղության պայմանագրի տեքստից կարևոր կետեր է փորձում դուրս բերել։ Գործադիրի ղեկավարը նաև անդրադարձել է ներքին խնդիրներին, խոսելով անկախ դատական համակարգ ունենալու անհրաժեշտության մասին։ Խաղաղության պայմանագրի երկրորդ և երրորդ խմբագրություններն ունեցել են 18 հոդված, այժմ մնացել է 17-ը։ Ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, արձագանքելով քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Լիլիթ Մինասյանի հարցին, որ ադրբեջանական կողմի պնդմամբ խաղաղության պայմանագրի 80%-ը համաձայնեցված է, սակայն անընդունելի է չհամաձայնեցված կետերի դուրսբերումը։ Մենք չընկալենք, թե ի սկզբանե նախագիծը ձևավորված է 30 հոդված, հիմա մենք ասում ենք եկեք այդ 30 հոդվածի կեսը հանենք։ Հիմա մենք ինչ ենք ասում, ասում ենք այն ինչ որ համաձայնեցված է, այդ համաձայնեցվածը ըստ էության անդրադառնում է առանցքային անկյունաքարային բովանդակության երկու պետությունների հարաբերության հիմնարար սկզբունքների։ Եկեք այդ ստորագրենք և շարունակենք այլ հարցերի վերաբերյալ քննարկումը, որովհետև հենց համաձայնեցված հոդված կա այս պայի նախագծում, որ ասում ենք կամ մեխանիզմ, որը այս պայմանագրի իրականացման ընթացքի շուրջ կոմերը անդադ կոնսուլտացիաների մեջ են լինելու կամ հանձնաժողովի նման մարմին են լինելու և պլյուս դիվանագիտական հարաբերությունների հաստատում են ենթադրում։ Գործադիրի ղեկավարը ևս մեկ անգամ վերահաստատել է. Խաղաղության պայմանագրի նախաբանն ու 17 հոդվածներից 13-ն ամբողջությամբ համաձայնեցված են, ևս 3 հոդված մասնակի է համաձայնեցված, մեկն էլ ընդհանրապես համաձայնեցված չէ։ Փաստ է, որ աշխարհում չկա այնպիսի պայմանագիր խաղաղության, ոչ խաղաղության, որը բոլոր հարցերին պատասխան է տալիս, այսինքն ինչպիսին է լինի, եթե նույնիսկ 40, 50, 60, 80 հոդված ունենա այդ պայմանագիրը, միևնույնն է, ինքը բոլոր կարևոր հարցերին պատասխան չի տալու, այլ միշտ էլ երկրները շարունակում են իրենց հարաբերությունների զարգացումը և քննարկումը։ Լիլիթ Մինասյանն արձագանքելով Փաշինյանին ևս մեկ հարց է հնչեցրել. ադրբեջանական կողմի Ալմաաթայի հռչակագրի վերաբերյալ հակասական հայտարարությունների մասով։ Վարչապետն էլ ընդգծել է, որ երկու երկրների սահմանազատման հանձնաժողովները տարածել են հայտարարություն, արձանագրելով. Ալմաաթայի հռչակագիրը դառնում է սահմանազատման գործընթացի բազային սկզբունք, և կողմերը սահմանազատման գործընթացում կարաշնորթվեն դրանով։ Այնուհետև գործադիրի ղեկավարին հարց է ուղղել Հայաստան խմբակցության պատգամավոր Լևոն Քոչարյանը, հիշելով 6 տարի առաջ այսօրը համացանցում հրապարակված հեռախոսազրույցները։ Գաղտնալսվել էին վարչապետ Նիկոլ Փաշինյանի, այդ ժամանակվա ազգային անվտանգության ծառայության տնօրենի և ՀԿՑ պետի հեռախոսազրույցները։ Կրտսեր Քոչարյանը նշել է, որ դեռևս դատավարություն չեղած վարչապետն ու այդ գերատեսչությունների ղեկավարները որոշում էին, թե ով քանի տարվա կալանք պետք է ստանա։ Հայտնի հեռախոսազրույցներով նրանք խոսել էին երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի և գլխավոր շտաբի նախկին պետ ՀԱՊԿ նախկին գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովի հնարավոր ազատազրկման մասին։ Լևոն Քոչարյանը հետաքրքրվել է, թե արդյոք մինչև այժմ իր բնորոշմամբ դատարանների որոշումների վրա լծակներ կիրառվում են։ Փաշինյանն էլ Քոչարյանին հիշեցրել է, որ հայտնի հեռախոսազրույցի կողմերից մեկն այժմ ընդդիմադիրների շարքերում է, և ոչ միայն նա։ Վարչապետը շեշտել է, կարող են ասուլիս հրավիրել և ամեն ինչ պատմել։ Ես կարող եմ ձեզ հավաստիացնել կամ այդ հարցը, հանրությունը ինքը կարող է որոշել, որ այդ խոսակցության մեջ ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ որևէ գիծ չեմ անցել և չէի կարող անցնել
որը կհակասեր տրամաբանությանը, օրինականությանը և այդպես շարունակ։ Փաշինյանի խոսքով անկախ դատական համակարգ ունենալը մեկ քայլանի գործողություն չէ։ Նա այն համոզմանն է, որ մեր երկրում անկախ դատական համակարգի բացակայության սոցիալ-հոգեբանական արմատները գտնվում են Հայաստանի իրավաբանական կրթության տիրույթում։ Վարչապետը շեշտել է, անկախ դատական համակարգ ունենալը ծայրահեղ անհրաժեշտություն է Հայաստանի Հանրապետության հետագա զարգացման համար։ Իհարկե Հայաստանում անկախ դատական համակարգ ունենալու պատասխանատվությունը կրում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը և խորհրդարանական մեծամասնությունը։ Արդյոք ես կարծում եմ, որ այսօր Հայաստանում մենք ունենք լիարժեք անկախ դատական համակարգ։ Ոչ, ես չեմ կարծում, որ Հայաստանում ունենք լիարժեք դատական համակարգ, որովհետև եթե դուք այդքան շատ տեղեկացված եք, դուք գիտեք, որ դուք և ձեր խմբակցությունն էլ, խմբակցությունից էլ մարդիկ, բազմաթիվ մարդիկ կան, ովքեր ձեր ասած առաջվա լծակները մինչև այսօր պահում են դատական համակարգի վրա։ Հաջորդիվ Հայաստան խմբակցության պատգամավոր Թադևոս Ավետիսյանը քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը մեղադրել է, թե իբր քաղաքացին տուգանքի մատերիալ չէ, հարկատուն հերոս է, կարգախոսներով եկել է իշխանության, իսկ հետագայում իր բնորոշմամբ այդ խոստումներին հակասող նախագծեր է ընդունել։ Փաշինյանը պնդել է, որ իրենք հետ չեն կանգնել սեփական խոստումներից։ Մենք եկանք, ասենք, կա տենց ճիշտ ջան, կա բալային համակարգ, դուք խախտելու որոշակի չափաբաժին ունեք, դրանից ավել, երբ որ խախտեցիք, ուրեմն պետք է զրկվեք վարորդական իրավունքից, հետո գնաք նորից վերահաստատեք վարորդի ձեր կարողությունը, որից հետո պետությունը ձեզ հնարավորություն կտա մեքենա վարել, որովհետև ձեր մեքենա վարելը ոչ միայն ձեր այլև ուրիշների անվտանգության հարցն է, և հետևաբար այո, քաղաքացին տուգանքի մատերիալ չի։ Այնուհետև վարչապետը ուղղել է ընդդիմադիր պատգամավորին, ոչ թե հարկատուն է հերոս, այլ աշխատողը, արդյունք ստեղծողը, օրենքով սահմանված հարկերը վճարող մարդը։ Այո, ասել են, որ աղքատությունը մարդկանց մտքում է և շարունակում են պնդել, և ավելին ասեմ, այն սոցիալական ապահովության այն համակարգը, որը երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունում գործել է, ինքը մարդկանց աղքատության մեջ պահելու քաղաքական նպատակ է հետապնդել։ Որն է քաղաքական նպատակը? Քաղաքական իրական նպատակը ոչ թե մարդկանց աղքատության մեջ պահելն է եղել, այլ որպեսզի այդ մարդիկ այնքան 5-10 զար դրամ տեսած չլինեն իրենց կյանքում, որ երբ որ ընտրությունների օրը մեկը տանի 10,000 դրամ ցույց տա, այդ մարդիկ մտածեն, որ այս ուրեմը համարյա աստվածա, որ 10,000 դրամ ունի։ Եվ մենք ասում ենք, որ այո, այն քաղաքացին, որը աշխատուն ակ է, ինքը պետք է աշխատի։ Հայաստանի օրակարգում երբեք չի եղել արտատարածքային որևէ միջանցքի հարց, երբեք, այդ մասին խորհրդանական ճեպազրույցների ժամանակ էլ հայտարարել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը։ Նա խոսել է նաև հայ-ադրբեջանական բանակցությունների մասին, նշելով, թե հայկական կողմը նախընտրում է երկկողմ ձևաչափը։ Ադրբեջանի հետ բանակցությունները հարթ չեն ընթանում, առկային չհամաձայնեցված դրույթներ, բայց խաղաղության պայմանագրի բովանդակության մեծ մասը համաձայնեցված է։ Այս մասին խորհրդարանում լրագրողների զրույցում ասաց քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը, անդրադառնալով խաղաղության պայմանագիրն արդեն համաձայնեցված դրույթներով ստորագրելու վերաբերյալ Հայաստանի առաջարկի Բաքվի մերժմանը։ Տարբեր հայտարարություններ լսում ենք Բաքվից, նաև այդ հայտարարությունների մի մասը ըստ էության ընդհանրապես կառուցողական չեն և չեն խոսում ուրեմն բարիդրացիական վերաբերմունքի մասին, բայց առնվազն Հայաստանի Հանրապետությունը շարունակում է առաջ տանել իր նարատիվները, մենք համագործակցում ենք մեր միջազգային գործընկերների հետ, խոսակցություն ունենք Ադրբեջանի հետ առնվազն, և փորձը նաև ցույց է տվել, եկեք այս օրինակն էլ նայենք, էլի եղել են օրինակներ, երբ էլի Ադրբեջանից հնչել են նման հայտարարություններ, դեռ ավելի վատ հայտարարություններ, հա, բովանդակության իմաստով, բայց հետո մեզ ստացվել է որոշակի հաջողության հասնել, օրինակ գերիների վերադարձի իմաստով։ Արթուր Հովանիսյանը խոսեց նաև Ադրբեջանից նման բովանդակությամբ հայտարարություններ հնչեցնելու պատճառների մասին։ Ադրբեջան երկկողմ խոսակցությունը ըստ էության ունի ստացված դրվագներ, բայց փորձը ցույց է տալիս, որ երբ այդ խոսակցությունը խառնվում են օրինակ տարածաշրջանային այլ երկրներ, որոնք այլ շահեր ունեն այս տարածաշրջանում, նրանց կողմից ճնշումները ևս կարող են անդրադառնալ Հայաստան-Ադրբեջան խոսակցության վրա,
ասացս այն է, որ կարող է որոշակի երրորդ երկրի ներգրավվածության եւ ներգրավվածության արդյունքում Ադրբեջան այլ հռետորաբանություն Ռուսաստանի սպասարկելով բոլորովին այլ երկրների շահերը, այդ թվում նաեւ սպասարկելով բոլորովին այլ երկրների շահերը, ինչը խանգարում է բնականաբար բանակցային գործընթացին։ Ադրբեջանի պահանջով Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը փոխելու մասին խոսակցությունները խմբակցության քարտուղարը համարում է պատվիրված եւ կեղծ։ Նա հիշեցնում է ԿՊՆ սահմանադրության փոփոխության մասին խոսել է դեռ 2018 թվականից, իսկ անդրադառնալով Հայաստանի կողմից նոյեմբերի 9-ի 9-րդ կետը կատարելու մասին պահանջին, Արթուր Հովանիսյանը նկատում է, այդ հայտարարության որևէ կետ դրա տակ ստորագրած մյուս կողմերը չեն կատարել։ Կասել ենք, որ Հայաստանի Հանրապետության տարածքով չի անցնելու արտատարածքային որևէ ճանապարհ, Հայաստանի Հանրապետությունում եղած ճանապարհների վրա վերահսկողությունը ով կիրականացնի, որոշելու է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի կողմից ընտրված իշխանությունը։ Այստեղ որևէ այլ երկրի վերահսկողություն չի կարող լինել ճանապարհի վրա։ Կարող են լինել, Նիկոլ Փաշինյանը չի ստորագրել փաստաթուղթ, որով Ռուսաստանը պետքա գա եւ վերահսկողություն իրականացնի։ Այդպես մեկնաբանում է ռուսական կողմը, ինչինի պատասխան մենք բազմիցս արձագանքել ենք, որ այդ մեկնաբանությունը տեղին չէ։ Այնուամենայնիվ պատգամավորը դեմ է նոյեմբերի 9-ի հայտարարության չեղարկմանը, քանզի նրա կարծիքով դա որևէ դրական արդյունք չի տա։ Խոսելով հաղորդակցուղիների ապաշրջափակման հետ կապված Իրանից հնչող մտահոգությունների մասին, Արթուր Հովանիսյանը շեշտեց. արտատարածքային ճանապարհ տրամադրելու առաջարկ Հայաստանին երբեք չի արվել։ Արտախորհրդանական կուսակցություններից կազմված ժողովրդավարական ուժերի միավորումն էր սեպտեմբերի 5-ին կենտրոնական ընտրական հանձնաժողով է ներկայացրել ԵՄ-ին Հայաստանի անդամակցության համար ստորագրի հավաքան անցկացնելու վերաբերյալ դիմումը։ Միավորման ներկայացուցիչները մանրամասները ներկայացրել իրենց նախաձեռնած այս գործընթացի վերաբերյալ, շեշտելով, որ իրենց կհաջողվի հավաքել առնվազն 50,000 ստորագրություն։ Հայաստանը այլ ընտրանք չունի, քան Եվրամիությանը անդամակցելը։ Այս ընտանիքում իր ապագան կառուցելը կենսական պահանջ է։ Արտախորհրդարանական կուսակցություններից կազմված ժողովրդավարական ուժերի միավորման ղեկավարները այն նպատակները եւ այն մարտահրավերներն ու սպառնալիքները, որոնք կանգնած են Հայաստանի շուրջ, դրանք հաղթահարելուն միտված այս գործընթացը շատ ավելի վեհ ու կարևոր է, քան որևէ ներքին հարց, որ կարող է միտված լինել 2026 թվականին։ Ընդհանրապես պետք է նաև նրանց, ովքեր հարց են բարձրացնում, սա նախընտրական ձևաչափ է, թե գործընթացի մաս է եւ այլ, նախ պետք է հարցնել 2026 թվականին մենք ի վիճակի լինելու ենք այս տեմպով հասնել, թե ոչ։ Ներքին բարեփոխումներ իրականացնելու տեսանկյունից եւս սա կարևոր գործընթաց է։ Իր հերթին նկատեց իրավունքի Եվրոպա միավորում հասարակական կազմակերպության նախագահ Լուսինե Հակոբյանը։ Այս համատեքստում խոսելով ՍԵՊԱ-ի համաձայնագրի դրույթների կյանքի կոչման անհրաժեշտության մասին, ինչը ըստ նրա Եվրամիության արչեվ Երևանի ստանձնած պարտավորություններին հավատարիմ եւ հանձնառու լինելու երաշխիքն է։ ՍԵՊԱ-ի ընդհանուր սկզբունքներում ամրագրված է, որ Հայաստանի իշխանությունը պետք է հետամուտ լինի ժողովրդավարության կայացմանը, մարդու իրավունքների պաշտպանությանը, իրավունքի գերակայության ապահովմանը, եւ դրանք պայմանագրի էական պայմաններ են։ Գոյություն ունի միջազգային պայմանագրերի իրավունք, եւ այդ իրավունքը սահմանում է, որ եթե որևէ պայմանագրով ինչ որ դրույթ նախատեսվում է որպես էական տար, էական բաղադրիչ, ապա այդ դրույթների չկատարումը հիմք է առհասարակ պայմանագրի խզման համար։ Եվ հետևաբար այդ ոլորտում ստանձնած պարտավորությունների չկատարումը, թերի կատարումը, դրանք լրջագույն խնդիրներ են հարուցում, ընդհուպ մինչև կարող են հիմք հանդիսանալ մեզ այդ հարաբերությունների խզման։ Միավորումը սեպտեմբերի 5-ին կենտրոնական ընտրական հանձնաժողով է ներկայացրել Եվրամիությանը Հայաստանի անդամակցության համար ստորագրահավաք անցկացնելու վերաբերյալ դիմումը։ Այն, որ գործընթացը հաջողությամբ պսակելու համար իրենց կհաջողվի հավաքել առնվազն 50,000 ձայն, չեն կասկածում։ Հանձնվել է կենտրոնական ընտրական հանձնաժողովին օրենքի նախագիծը, որը եւ պետք է քննարկման առարկա դառնա ազգային ժողովում, եւ որի կապակցությամբ էլ հենց ստորագրահավաքը կազմակերպելու ենք, եւ այդ հավաքել, հուսով ենք հավաքել 50,000 ստորագրություն։
սպասում ենք կենտրոնական ընտրական հանձնաժողովի նիստին եւ որոշմանը։ Շատերը նույնիսկ շտապում են արդեն ստորագրել, գիտեք որ միջև կենտրոնական ընտրական հանձնաժողովը չհաստատի եւ մենք չստանանք մատյանները, ստորագրությունների մատյանները, ստորագրահավաքը չեն կարողանա սկսել։ Ժողովրդավարական իրավական պետությունում ժողովուրդը իրավունք ունի պետական կառավարմանը մասնակցելու։ Իր իշխանությունը ժողովուրդը իրականացնում է համապետական ընտրությունների, հանրաքվեների միջոցով։ Նաև մեր երկրում ժողովուրդը կարող է նախաձեռնել սահմանադրական հանրաքվե, սահմանադրությունում փոփոխություններ, կարող է նաև իրականացնել օրենսդրական նախաձեռնություն։ Սա ժողովրդավարական ժամանակակից պետության բնորոշ գործիքներ են, որը տրված է ժողովրդին։ Մենք կարող էինք անմիջականորեն նախաձեռնել հանրաքվե, սակայն մենք պետական եւ հասարակական գործիչներ ենք, մենք պետական գործիչներ ենք, մենք նվիրված ենք Հայաստանի Հանրապետությանը եւ Հայաստանի Հանրապետության հզորացմանը։ Մեր որևէ գործողություն ուղված չի լինելու Հայաստանի Հանրապետության թուլացմանը, Հայաստանի իշխանությունների թուլացմանը։ Սույն գործընթացի նախաձեռնող խմբի ղեկավարներից Արամ Սարգսյանն էլ 90-ական թվականների օրինակն է բերում ու ժողովրդին համախմբման կոչ անում։ Ես կարծում եմ, որ եւ համոզված եմ, որ ամենա գլխավոր բանը գաղափար ունենալն է։ Գաղափարին հավատարիմ լինելը եւ այդ գաղափարով շարժվելը։ Ցանկացած ստեղծագործ աշխատանք սկսում է գաղափարից, լինի արվեստում, արհեստում, թե քաղաքականության մեջ։ 80-ական թվականների վերջին մեր ժողովրդի, մեր նոր ստեղծող պետականության գաղափարը դարձավ միացումը։ Հետևաբար ես հուսով եմ, որ եթե մենք ճիշտ աշխատանք անենք այս ամբողջ քարոշական շրջանում, գաղափարը ճիշտ տեղ հասցնենք, մեր ժողովրդին բացատրենք այ այդ միասնության հիմնական առավելությունը, մենք հաջողության ենք հասնելու, անկախ նրանից, որ այս գաղափարին տեսականորեն կամ մարտավարական առումով դեմ է արտահայտվում Հայաստանի Հանրապետության իշխանությունը, դեմ է արտահայտվում Ռուսաստանը։ Ինչպես տեղեկացրին Սույն գործընթացի իրականացման հանձնառուները, իդեմս այս պլատֆորմի ներկայացուցիչների առաջիկայում կմեկնարկեն նաև Եվրամիության անդամակցության անհրաժեշտության վերաբերյալ քարոզարշավները։ Երևանի ավականու նիստում 3 անդամների ազգային առաջընթաց խմբակցության ներկայացուցիչ Գրիգորի Երիցյանի, հանրային ձայն խմբակցության ներկայացուցիչներ Անուշ Խուդավերդյանի եւ Անուշ Գինոսյանի լիազորությունները վաղաժամկետ դադարեցնելու որոշում է կայացվել։ Հաստատվել է նաեւ Երևանի գլխավոր հատակագիծը։ Օրակարգի բոլոր հարցերի քննարկումները անցել են թեժ մթնոլորտում։ Երևանի ավականն ու հերթական նիստը մեկնարկել է թեժ բանավեճով։ Օրակարգում ընդգծված 37 հարցերից 3-ը վերաբերում էին ավականուն դիմադիր անդամներ Գրիգորի Երիցյանին, Անուշ Խուդավերդյանին եւ Անուշ Գինոսյանին լիազորությունների ձրկելուն։ Ազգային առաջընթաց խմբակցության ղեկավար Գրիգորի Երիցյանն առաջարկել է լիազորությունների դադարեցման մասին նախագիծը հանել օրակարգից, քանի որ ըստ նրա այն կեղծ է եւ արատավորում է իր համբավն ու հեղինակությունը։ Ես շատ լավ հասկանում եմ ինձ հերացնելու պարոն Ավինյանի հրատապությունը եւ անհետաձգելիությունը, բայց պարոն Ավինյան, եկել եմ ձեր դրամատրությունը փչացնեմ, այսօր այս նախագծով դա անել հնարավոր չէ։ Ըստ Երիցյանի, այն մեղադրանքը, որ ինքը չի մասնակցել Երևանի ավականու 5-րդ գումարման 2-րդ նստաշրջանի ընթացքում 5 նիստերից 4-ին, չի համապատասխանում իրականությանը եւ ավականու անդամներն իրավունք չունեն քվյարկել այդ կեղծ օրակարգի օգտին։ Ի պատասխան Երիցյանի, Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը հիշեցրել է. Պարոն Երիցյանը երկրորդ կարևոր հատված ինչ անդրադարձավ տվյալ նախագծի, որ պարոն Երիցյանը բացակայել է իրավական հանձնաժողովի 7 նիստերից 6-ից։ Մի րոպե, պարոն Երիցյան, աղմկելու համար ստանում եք նկատողություն։ Պարոն Երիցյան, մենք ձեզ ուրախալի լսեցինք։ Եվ ուզում եմ հատուկ շեշտել,
որ իրավական այս հիմքերը, օրինակ հանձնաժողովի նիստերից, 7 նիստից, 6-ից բացակայությունը նույնպես ինքը առանձին հիմք է։ Մայր Հայաստանի ղեկավար Մանուկ Սուքյասյանն էլ առաջարկել է օրակարգից հանել իրենց խմբակցության երկու անդամներին լիազորությունների ձերկելու նախագիծը, սակայն այդ առաջարկը ևս մերժվել է։ Իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Մարատ Թոխյանը, անդրադառնալով Երիցյանի այն պնդմանը, թե նրան մանդատից ձերկելը իրավական խախտում է, նշել է. Սա պարզ մանիպուլյացիա է, ասեմ ինչի համար։ Պարոն Երիցյանը կարդում է այս տեղական հիմնավորումը, որտեղ գրված է բացակայելը իրավական հանձնաժողովի 7 նիստերից 6-ը, իսկ Երևան քաղաքի ավականո 5-րդ գումարման 2-րդ նստաշրջանի ընթացքում 5 նիստերից 4-ը։ Խոսքը գնում է պարոն Երիցյան իրավական հանձնաժողովի նիստերի, ոչ թե ավականո նիստերի մասին։ Այս հայտարարությունից հետո նիստի դահլիճում իրավիճակը լարվել է։ Հիմա դուք չեք համաչում, որ ստում եք ու սա կարդում եք այդ ամպիոնից։ Ինչ հարել ես պարոն Ավինյանը, որ դուք ստիպված ես ամոթալի բանը բերել եք, ուտեղից պաշտպանում եք։ Փաշինյանը, որ ասում է այստեղ հաց, այստեղ կաց, ձեր հացը քաղաքապետարանում, որ չեք կարողանում դուք բարոյականությամբ առաջնորդվել։ Կարծում եմ դուք պետք է համաչեք, որովհետև դուք նորից մանիպուլացնում եք։ Պարոն Երիցյան, ես ձեզ ուզում եմ հիշեցնել նախորդ նստաշրջանի նիստերից մեկը, ես դա շատ լավ եմ հիշում, ձեր և պարոն Թոխյանի միջև եղած խոսակցության բովանդակությունը։ Դուք պարոն Թոխյանին ասացիք, պարոն Թոխյան, այ օրինակ ինչի իմ մանդատից զրկելու հարցը չեք բերել այս նիստին։ Պարոն Թոխյանը պատասխանեց, պարոն Երիցյան, դուք շարունակեք բացակայել, ես անպայման դա կանեմ։ Հիմա նորից, պարոն Երիցյան, դուք 7 նիստերից իրավական հանձնաժողովի 6-ից բացակայել եք։ Բանավեճի ընթացքում ավականուն դիմադիր անդամները քաղաքային իշխանությանը կրկին մեղադրել են Երևանի կառավարումը տապալելու համար, քաղաքապետը հակադարձել է։ Լուրջ եք ասում, ժողովուրդ ջան, դուք անկեղծ եք ասում։ Երևան քաղաքում մենակ այս տարի 50 անուն փողոցներում 52 կիլոմետրից ավել միջին նորոգման աշխատանքներ են արվել։ Երևան քաղաքում 200 բակերից ավել աշխատանքներ են կանում, 200-ից ավել բակերում, 50-ը արդեն ավարտված են։ Կարող եք գնալ ձեզ ցույց տամ, ժողովուրդ ջան, այդ ծավալը երբ էիք տեսել, այդ ծավալի արված աշխատանք։ Երևան քաղաքի սեփական եկամուտները 2024 թվականին 40%-ով աճել են 2023 թվականի նկատմամբ։ Ավինյանը քաղաքային իշխանություններից դժգոհողներին առաջարկել է քննարկել նոր ընտրությունների գնալու տարբերակը։ Այնուհետև ավականին անցել է օրակարգի հաջորդ հարցին, քննարկելով հանրային ձայն խմբակցության երկու անդամների Անուշ Գինոսյանի և Անուշ Խուդավերդյանի լիազորությունները վաղաժամկետ դադարեցնելու հարցը։ Նախագիծը ներկայացրել էին հենց հանրային ձայնի անդամները, քվեարկության արդյունքում երկուսն էլ զրկվել են մանդատից։ Նիստում հաստատվել է նաև Երևանի գլխավոր հատակագիծը։ Երևան նախագիծ ընկերության տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Անդրանիկ Սեդոյանի ներկայացմամբ գեներացրել են մի փաստաթուղթ, որը թեպետ ամբողջությամբ չի լուծում Երևանում առկա խնդիրները, սակայն կարգավորում է հարցեր, որոնք առնչվում են երևանցիների շահերին։ Ավինյանն էլ ընդգծել է, որ Երևանի քաղաքապետարանը Հայաստանի միակ մարմինն է, որն ունի ներկայացված GIS համակարգ։ Մեր հետագա գործողությունները լինելու են գլխավոր հատակագիծը տեղափոխել թվային դաշտ, թվային քարտեզ, որը որ տարբեր շերտերով ներառելու է և ենթակառուցվածքները, լույսը, ջուրը, գազը, մշակութային հուշարձանները։ Այս պայդրությամբ, օրինակ, մենք հիմա ունենք նույնիսկ շերտեր, որոնք որ հանրայնացված են, ինչպես օդի որակի չափիչ սարքերը։ Քաղաքապետը վստահեցրել է, գլխավոր հատակագծի աշխատանքներն այս կետում չեն դադարեցվելու։ Տիգրան Ավինյանի հանձնարարականով փոփոխություններ են իրականացվել ճանապարհային երթևեկության վերաբերյալ օրենքում, ըստ որի ավտոճանապարհային պատահարների դեպքում վթարված մեքենաները ճանապարհի երթևեկելի հատվածից պետք է հեռացվեն 15 րոպեի ընթացքում։ Երեք շաբաթվա ընթացքում տրանսպորտային համակարգից օգտվել է 4 միլիոնից ավելի ուղևոր, որոնցից ընդամենը 150 հազարն է վճարել միասնական տոմսային համակարգով։ Գործակարգավարական նիստի ժամանակ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը արձանագրել է, որ տրանսպորտային համակարգում թելսելով վճարումը դեռևս շատ փոքր տոկոս է կազմում։ Նիստի ժամանակ քաղաքապետին զեկուցել են նաև, որ հաշվետու ժամանակաշրջանում Երևանում ապամոնտաժվել է 2516 գովազդային վահանակ։ Ինչ վերաբերում է մայրաքաղաքում կառուցվող ապօրինի շինություններին և
աշխատանքների ընթացքում արձանագրված խախտումներին, ապա Ավինյանին հայտնել են, որ կազմվել է 156 արձանագրություն, որոնցից 21-ը Փոշեկլանի ցանցերի բացակայության հետ կապված, քաղաքապետը նշել է։ Քանի դեռ համատարած մենք Փոշեկլանի ցանցերի մեջ պարտադրված նորմը չենք տեսնում տեսանելի ձևով քաղաքում պատշաճ կերպով այդ գահավորումը, այս արձանագրությունների քանակը չի կարող նվազել, հետևապես ակնկալում եմ, որ եւ դուք եւ վարչական շրջանների ղեկավարները էլ ավելի մեծ ջանք պետք է ներդնեք, որպեսզի այս կետով արձանագրությունները էականորեն ավելանան, որովհետեւ եթե Երևան քաղաքի ավականին կայացրել է որոշում, այդ որոշումը պարտադիր է բոլորի համար եւ չպետք է կրի ձևական բնույթ։ Հաջորդ փուլով իհարկե անպայմանորեն տուգանքի չափերը վերանայվելու են, բայց պետք է շարունակաբար այդ թիվը աճի։ Նիստի ժամանակ Տիգրան Ավինյանին հայտնել են նաեւ, որ կատարել են ներահանձնարարականը եւ փոփոխություններ են իրականացրել ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին օրենքում։ Ըստ կատարված փոփոխությունների, վթարված մեքենաների վարորդները պետք է լուսանկարման միջոցով ամրագրեն պատահարը եւ մինչեւ 15 րոպեի ընթացքում ազատեն ճանապարհային երթևեկելի մասը, բացառությամբ այն դեպքերի, երբ պատահարի հետևանքով անձանց առողջությանը հասցվել է ծանր վնաս, քաղաքապետն էլ արձանագրել է։ Երևանում ամեն մի նման փոքրիկ պատահարի երթևեկությունը կատվածահար է լինում եւ հետեւապես Երևան քաղաքում այդ անհրաժեշտությունը ամենաբարձր մակարդակում է եւ հետեւապես մեր գործընկերների հետ պետք է խոսել ապահովագրականների եւ այս լուծումը այլընտրանք չպետք է ունենա, մնացած ածանցյալ լուծումները արդեն երևի թե մի փոքր մեր դաշտում չեն, բայց միանշանակ խնդիրը մեր դաշտում է եւ այդ խնդիրը ստեղծում է շատ լուրջ պրոբլեմներ մեր ճանապարհների վրա։ Հրազդանի կիրճի էկոլոգիական վիճակի բարելավման համար օրեր առաջ տարածքում իրականացվել է շաբաթօրյակ։ Քաղաքապետն անդրադառնալով շրջակա միջավայրի պահպանությանը նշել է, որ Հրազդանի կիրճում եւ Գետառի վրա իրականացվող աշխատանքները շատ կարեւոր են, բայց միևնույնն է անհրաժեշտ է մշակութային եւ վարքաբանական կանոնների փոփոխություն։ Շատ կարեւոր է ռեկրեացիոն, գոտու իրավակարգավորումների ընդունումը եւ ընդհանուր առմամբ այս խոսակցությունը անընդհատ պետք է շարունակենք, որովհետեւ որքան էլ որ մենք կառուցենք տարբեր տեղեր աղբավորսիչներ, մաքրման կայաններ, միանանք տարբեր նախաձեռնություններին Հրազդանի կիրճը մաքրելու ուղղությամբ, Երևանյան լճում ինչ որ լուծումներ փնտրենք, միևնույն է, եթե մշակութային եւ վարքաբանական կանոնների փոփոխություն տեղի չունենա եւ մենք բոլորս չընկալենք, որ այդ շրջակա միջավայրը աղբավայր չի, այդտեղ շարունակաբար այս ծրագրերը մենք անընդհատ կիրականացնենք եւ արդյունքը մեծ չի լինի, եւ հետեւապես մեր հիմնական խնդիրը մարդկանց հետ խոսակցությունն է եւ այդ խոսակցության արդյունքում նոր մշակույթի ձևավորումը։ Ավինյանը նաև հավելել է, որ Գետառի վրա մաքրման կայանի կառուցման աշխատանքներն ավարտված են եւ այն հոկտեմբերից կգործարկվի։ Խոսելով մայրաքաղաքում լուսատուների տեղադրման աշխատանքներից, քաղաքապետը տեղեկացրել է, որ Բաղրամյան փողոցում արդեն կան 3000 կելվին հզորությամբ նոր լուսատուներ։ Երևանում են աշխարհի հեղինակավոր գինեգործներ եւ փորձագետներ։ Մեկնարկել է գինու զբոսաշրջության համաշխարհային 8-րդ համաժողովը։ Էկոնոմիկայի նախարար Գևոր Պապոյանը, կարևորելով նման միջոցառումների դերը երկրի տնտեսության զարգացման գործում, նշել է, որ սա Հայաստանի համար պատմական առիթ է ներկայացնելու հայկական զբոսաշրջային բոլոր հնարավորությունները։ Մեկնարկել է ՄԱԿ-ի գինու զբոսաշրջության 8-րդ համաշխարհային համաժողովը, այն նպատակ ունի էապես նպաստելու Հայաստանի որպես գինու հնագույն օրգանի ճանաչելիության բարձրացմանն ու միջազգային հարթակում որպես գինու զբոսաշրջության ուղղություն դիրքավորմանը, Հայաստանի ներուժը ոլորտի գիտակներին ներկայացնելուն, ոլորտում տեղեկատվության եւ փորձի փոխանակմանը, առկա մարտահրավերներին, նոր զարգացումներին եւ միտումներին ծանոթանալուն։ Հենց այս նպատակով էլ Հայաստանում են ավելի քան 20 երկրի 120 ներկայացուցիչներ, այդ թվում զբոսաշրջության ոլորտի լիազոր մարմինների ղեկավարներ։ Աշխատում ենք հայկական գինու ճանաչելիությունը բարձրացնելու ուղղությամբ, որովհետև շատ երկրներում անգամ չգիտեն, որ Հայաստանը գինեգործական երկիր է, եւ սա մեզ հնարավորություն է ընձեռում տարբեր միջազգային հարթակներում գրել Հայաստանի մասին։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանի խոսքով գինու զբոսաշրջությունն անմիջական կապ ունենալով մեր երկրի բազմադարյա մշակույթի եւ պատմության հետ միաժամանակ նպաստում է ներդրումների հոսքին, ենթակառուցվածքների զարգացմանը եւ ինչու ոչ նաեւ համաչափ
տնտեսական զարգացմանը։ Բոլոր մասնագետները արձանագրում են, որ հայկական գինու որակը եւ հայտնիությունը իրար համապատասխան չեն։ Ինչ է դա նշանակում, այսինքն մեր գինին շատ ավելի որակով է, մենք շատ ավելի որակյալ գինիներ ենք արտադրում, քան մեր գինին աշխարհում հայտնի է։ Եվ այս առումով մենք հիմա պետք է շատ մեծ ուշադրություն ներկայացնենք հետևյալ հարցի վրա, ու մեր ուշադրությունը սևեռենք հետևյալ հարցի վրա՝ հայկական գինու հանրահռչակման վրա եւ հայկական գինու համային հատկանիշների եւ որակական հատկանիշներին համաշխարհային շուկաներին ծանոթացնելու վրա։ Հայաստանի կառավարության հանձնառությունն ընդլայնել այս առավելությունները ներդրումներ կատարելով ենթակառուցվածքներում, աջակցելով տեղական արտադրողներին։ Օրինակ Նյու Յորքի միջոցառման դեպքում մենք ամբողջ ծախսը հոգացել էինք եւ միայն գինի արտադրողները իրենց տեղափոխության եւ ապրանքների տեղափոխության ծախսերն էին հոգացել։ Երբ որ մենք օրինակ CNN-ում, BBC-ում Հայաստանի մասին, հայկական գինու մասին լայնածավալ մարքեթինգային արշավներ ենք իրականացնում, դրանք ամբողջությամբ պետական բյուջեի միջոցների հաշվին են։ Եվ այսպես շարունակ։ Նախարարը վստահեցնում է, որ խաղողի մթերման գները նախորդ տարվա համեմատ բավականին բարձր են։ Նա անձամբ է մեկնելու մարզեր, հետևելու խաղողի մթերման գործընթացին և լինելու է մի քանի գործարաններում։ Գինու տուրիզմը դինամիկ զարգացող ոլորտ է հսկայական հնարավորություններով։ Մեր կազմակերպությունը ամեն հնարավորն անում է օժանդակելու այս ոլորտին։ Մենք Հայաստանում գինու տուրիզմի ոլորտում ներդրում ունենալու նպատակ ունենք, այն զարգացնելու համար, քանի որ այստեղ բոլոր նախադրյալները կան դրա համար։ Հայաստանը գինի արտադրող ամենահինավուրց երկրներից մեկն է աշխարհում։ Այստեղ խաղողի մոտավորապես 500 տեսակ կա։ Երորդ համաժողովի ընթացքում նախատեսվում են պանելային քննարկումներ ստեղծելու գործակցության նոր հարթակ, որը հնարավորություն կտա կիսվելու լավագույն փորձով մշակելու նոր գաղափարներ։ Այսպիսին էր անցնող շաբաթը, հետևեք Free News-ի լրատվությանը, առողջ եղեք։